հարգելի գործընկերներ, մենք քննարկեցինք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրներին հումանիտար աջակցություն ցուցաբերելու ընթացքը, կատարված աշխատանքը և հետագա անելիքները, և ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հումանիտար կենտրոնին, որը գործել է փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի համակարգմամբ, կառավարության բոլոր անդամներին, բոլոր գերատեսչություններին, բոլոր հասարակական կազմակերպություններին, տեղական ինքնակառավարման մարմիններին, մարզպետարաններին, կամավորներին, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների դիմավորումը և հրատապ տեղավորումը պատշաճ մակարդակով կազմակերպելու համար։ Իհարկե հասկանալի է, որ այդ ճգնաժամային պայմաններում ամեն ինչ չէ, որ եղել է անթերի, բնականաբար եղած կլինեն նաև որոշակի թերություններ, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ և հանրային արձագանքը, և մեր դիտարկումները, և այն փաստը, որ ըստ էության ծայրահեղ ճգնաժամային իրավիճակ մենք չունենք որևէ տեղ, դրա ամենակարևոր աջակցություններ, ճգնաժամային վիճակ հումանիտար առումով, բացի այն, ինչ ինքնին արդեն ճգնաժամ է, դրանից դուրս ավելի սրված իրավիճակ չունենք։ Հիմա մենք պետք է խոսենք մեր միջնաժամկետ անելիքների մասին։ Այդ անելիքներից ամենաառաջնային որոշումը մենք որ կայացրել ենք վերաբերվում է բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին առաջին անհրաժեշտ կարիքների համար դրամական աջակցություն ցուցաբերելու։ Դուք տեղյակ եք, որ կայացվել է և հայտարարվել է որոշում, որ յուրաքանչյուր բռնի տեղահանված Լեռնային Ղարաբաղից, և խոսքը վերաբերվում է և երեխաներին, և մեծահասակներին, ամեն անձի հաշվով կտրվի 100,000 դրամական աջակցություն միանվագ, և մենք հիմա խնդիր ունենք այդ աջակցությունը հնարավորինս արագ հասցնել մեր քույրերին և եղբայրներին, և այս հարցում նաև նրանց աջակցության կարիքը ունենք, և ուզում եմ խնդրել, որ մեր բռնի տեղահանված քույրերը և եղբայրները այս պահից սկսած, նրանք ովքեր չունեն բանկային քարտային հաշիվներ, մոտենան իրենց ամենամոտ, ամենահարմար բանկ և այնտեղ բացեն քարտային հաշիվ, հետագայում նաև բանկային քարտ ստանալու համար։ Իհարկե բանկային քարտ ստանալը կարող է որոշակի ժամանակ տևել, բայց հաշիվները կբացվեն արագ, և մենք 100,000-ական դրամները միանվագ կփոխանցենք այդ հաշիվներին, և մարդիկ արդեն իրենց անձնագրերով հասանելիություն կունենան այդ հաշիվներին, իսկ նրանք, ովքեր քարտեր ունեն, բանկային քարտեր ունեն, մենք հենց միանգամից առաջիկա շաբաթվա ընթացքում այդ գումարները կփոխանցենք այդ մարդկանց հաշիվներին և քարտերին։ Իհարկե մենք գիտենք, որ բավականին մեծ թիվ են կազմում այն մարդիկ, ովքեր փաստաթղթեր չունեն։ Նման դեպքերում անհրաժեշտ է, որպեսզի համապատասխան տեղեկանք վերցնեն միասնական սոցիալական ծառայությունից, և այդ տեղեկանքի միջոցով արդեն հնարավոր կլինի նաև քարտային բանկային հաշիվ ունենալ, կամ այլ եղանակով գումարները հասանելի կլինեն բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին և երեխաներին։ Երեխաների պարագայում իհարկե նրանց տվյալները կամրակցվեն նրանց մայրիկների անուններին, և մայրիկները երեխաների գումարները իրենց հաշիվներին նույնպես կստանան։ Հաջորդ որոշումը, որ մենք կայացրել ենք, վերաբերվում է բնակարանային ծախսերին աջակցությանը, և մենք որոշում ենք կայացրել, որ յուրաքանչյուր անձի բռնի տեղահանված կտրվի 40,000 դրամ բնակության ծախսերի հատուցում որպես, և գումարած 10,000 դրամ որպես կոմունալ ծախսերի գծով աջակցություն, և շատ կարևոր է, որ նաև այս ծրագրից օգտվելու համար բռնի տեղահանված մեր քույրերը և եղբայրները հնարավորինս արագ, նրանք ովքեր չունեն բանկային քարտային հաշիվներ, մոտենան ցանկացած բանկ և այդ հաշիվները բացեն, որպեսզի մենք արդեն համապատասխան արագությամբ կարողանանք այդ գումարները փոխանցել։ Բայց նաև միջև գումարների փոխանցումը ըստ էության կարող ենք արձանագրել, որ օրինակ 5 հոգանոց
ընտանիքի պարագայում հոկտեմբերին նրանք կունենան պետության կողմից, կառավարության կողմից 750,000 դրամ աջակցություն, եւ նաեւ կարծում եմ այս գումարի հաշվառումով, այս բյուջեի հաշվառումով նրանք կարող են նաեւ որոշակի գործողություններ ծավալել, եւ մասնավորապես նրանք, ովքեր գտնվում են ժամանակավոր կացարաններում, արդեն շատ լավ կլինի, որպեսզի նրանք սկսեն վարձով բնակարանների կամ բնակելի տարածքների վարձակալության փնտրտուքը։ Իհարկե ես հույս ունեմ եւ համոզված եմ, եւ նաեւ հանձնարարված է, որ նաեւ տեղական ինքնակառավարման մարմինները, մարզպետարանները աջակցեն նրանց այդ հարցում, եւ նաեւ շատ կարեւոր է, որ մեր բազմաթիվ կամավորները կարողանան այնպես անել, որպեսզի պոտենցիալ վարձակալողները եւ վարձով բնակելի տարածքներ տրամադրողները իրար հանդիպեն եւ պայմանավորվածություններ ձեռք բերեն։ Բայց այստեղ կա նաեւ մի ուրիշ նրբություն, որի մասին ես ուզում եմ ասել։ Շատ կարեւոր է, որ մենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների աշխատանքի ապահովման խնդիր լուծենք, եւ մենք նաեւ միջոցներ ենք ձեռնարկում, որ օրինակ հանրակրթության ոլորտի մասնագետները ներգրավեն, աշխատանքի ընդունվեն հանրակրթության ոլորտում, առողջապահության ոլորտի աշխատողները աշխատանքի ընդունվեն առողջապահության ոլորտում։ Նաև շատ կարևոր է, որ նախարարությունները տեղեկատվությունը ակտիվ տարածեն թափուր աշխատատեղերի վերաբերյալ։ Իհարկե որոշակի ընթացակարգեր կան աշխատանքի ընդունվելու, մրցույթներ եւ այլն, այդ ընթացակարգերը չեն զրոյացվի, բայց մյուս կողմից էլ մենք հնարավորինս կպարզեցնենք, որպեսզի արդեն գործող բանկավարժները, ովքեր այս պահին էլ փաստացի իրենք գործող բանկավարժներ են, հեշտացված ընթացակարգերով հնարավորություն ունենան այդ աշխատանքի ընդունվել, եւ նաեւ առողջապահության ոլորտի մասնագետներին է վերաբերվում, նաեւ այլ ոլորտների նույնպես, եւ դրա հետ կապված տրված են համապատասխան հանձնարարականներ։ Այսօր մենք քննարկեցինք, որ նաեւ մենք պետական կապիտալ ներդրումների իրականացմամբ զբաղվող կապալառու ընկերությունների հետ կապ կհաստատենք եւ կհավաքագրենք նրանց պահանջարկը աշխատողների, թափուր աշխատատեղերի վերաբերյալ, եւ նաեւ հումանիտար կենտրոնի եթերների ընթացքում հնարավորինս մատչելի այդ տեղեկատվությունը կտարածենք։ Սա կարևոր պահ է, որովհետև եթե օրինակ որևէ Լեռնային Ղարաբաղից տեղահանված, բռնի տեղահանված որևէ քաղաքացի ինքը տեսնում է, որ X բնակավայրում, ասենք ենթադրենք Շիրակի մարզի որևէ բնակավայրում ուսուցչի թափուր աշխատանք կա եւ ինքը կարող է այդ տեղում աշխատանքի ընդունվել, այս տեղեկատվությունը հնարավորինս շուտ նրան հասնելը կարևոր է, որովհետև նա արդեն պիտի պլանավորի, որ արդեն այդ բնակավայրում բնակելի տարածք կամ բնակարան վարձակալի, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ամեն ինչ պետք է անենք, որ այդ 750,000 կամ 10 հոգանոց ընտանիքի պարագայում 1.5 միլիոն դրամը օգնենք նաեւ, որ մարդը էֆեկտիվ ծախսի, որովհետև խնդիրը միայն գումար ունենալը չէ, խնդիրը նաև այդ գումարը այնպես ծախսել, որ դա էֆեկտիվ լինի։ Մասնավորապես, եթե մարդը պիտի տեղավորվի Շիրակի մարզի X գյուղում եւ այս պահին գտնվում է օրինակ Կոտայքի մարզի որևէ բնակավայրում, այս գումարները ծախսելիս էլ պետք է պլանավորի, որ պարզ բան ասեմ, տեղում ինչ որ իրեր գնել եւ հետո դրանք ծախսել տրանսպորտային ծախսերով տեղափոխել Շիրակի մարզ, այնքան էլ խելամիտ չէ, մանավանդ այդ գնումները կարելի է անել տեղում։ Դրա համար կարծում եմ, որ հումանիտար կենտրոնը այս հարցերում շատ ակտիվ պետք է աշխատի, պարոն Խաչատրյան, որպեսզի եւ հումանիտար կենտրոնի հանրային կոմունիկացիան պետք է շատ ակտիվ լինի, որպեսզի մարդկանց կարողանանք այս հարցում հնարավորինս աջակցել։ Էլ չեմ ասում, որ այդտեղ այլ հարցեր են գալիս, երեխայի դպրոցի խնդիրն է, այդ պարագայում արդեն ավելի խելամիտ կլինի երեխային միանգամից ընդունել այն բնակավայրի դպրոցը, որտեղ առաջկա առնվազն 6 ամսում մարդիկ պետք է բնակվեն, եւ երեխաներին կրկնակի սթրեսի չի ենթարկել, մի դպրոցում նոր սկսեն ինտեգրվել, հետո նորից տեղափոխեն այլտեղ եւ այդպես շարունակ։ Իհարկե ուսանողների խնդիրը նույնքերպ պետք է լուծվի, որպեսզի նրանք ինտեգրվեն մեր բուհական համակարգին, այսինքն նրանց կրթության գործընթացը չընդհատվի,
naiv menk petke michosner zernarkenk vorpezi kartsutyan gortsntatsum naiv hnaravornas ajaktsyun tsutsaberenk yev vorpezi khtanenk bartser arachatimutyuna hajort karevor yev sur khntire hetevialne vor lernayn Qarabaghits brni tghahanvats mer հայրենակիցների շարքում բավական մեծ թվով թոշակառուներ կան։ Լավ լուրն այն է, որ նրանք մեծ մասամբ ունեն բանկային քարտեր, եւ մենք նրանց աջակցություն ցուցաբերելիս հասանելիության հարցում մեծ դժվարություններ չենք ունենա։ Մեր մոտեցումը ֆինանսական առումով այն է, որ նրանք իրենց կենսաթոշակները շարունակեն ստանալ Հայաստանի Հանրապետությունում, այստեղ սակայն մենք զուտ իրավական խնդիր ունենք կախված նրանց բռնի տեղահանվածի եւ փախստական լինելու կարգավիճակի հետ։ Մեր մոտեցումն այն է, որ մենք գումարները կփոխանցենք, այսինքն այդ գումարների հարցը հնարավորինս շուտ կլուծենք, եթե միջ այդ իրավական հարցերում արդեն վերջնական լուծումներ ունենանք, շատ լավ, եթե չենք ունենա վերջնական լուծումներ, մարդու սոցիալական նվազագույն կարիքները կապահովենք, իրավական խնդիրները կլուծենք ավելի ուշ հնդացած առանց այդ ընթացքում մեր հայրենակիցներին զրկելու որևէ աջակցության հասանելիությունից։ Ամփոփելով ասեմ, որ այսօր ամենակարևոր խնդիրը հետևյալն է, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները իրենց հարմար մոտակա բանկերում բացեն հաշվի համարներ, կենտրոնական բանկը արդեն խոսել է բանկերի հետ, այդ հաշվի համարները կբացվեն անվճար, հնարավորինս արագ, եւ իհարկե նաեւ մենք պետք է հետևենք իրադրությանը, եթե որևէ տեղ կտեսնենք, որ հերթեր են գոյանում, նաեւ մեր կամավորներին պետք է ուղղորդենք, որպեսզի նրանք հերթերը կառավարեն, նաեւ մարդկանց օգնեն, որպեսզի նրանք ավելի լավ միջավայրում այդ գործողությունները իրականացնելու հնարավորություն ունենան եւ բանկերի բնականոն աշխատանքն էլ որևէ կերպ չխաթարվի։